Հայ հոգևոր երաժշտությունը ձևավորվել է 4-ից 5-րդ դարերում գուսանական եւ ժողովրդական արվեստի հետ սերտ առնչությամբ եւ բնորոշվում է ուրույն երաժշտահամակարգով, որի շատ գաղտնիկներ դեռևս բացահայտված չեն։ Մինչ 15-րդ դարը հայ հոգևոր երաժշտության շարակնոցը համալրվել է նոր ստեղծագործություններով, օրհներգերով, մեղեդիներով, տաղերով եւ այնպիսի հեղինակների ստեղծագործություններով, ինչպիսիք են Գրիգոր Նարեկացի, Ներսե Շնորհալին, ինչի շնորհիվ էլ մեր հոգևոր երգարվեստը իր ուրույն տեղն է գրավել ընդհանրապես արևելաքրիստոնեական հոգևոր երաժշտության ասպարեզում։ Չնայած խազագրության հետ կապված դժվարությունները, խնդիրները, մեր հոգևոր երգերը պահպանվել են, կատարվել են, կատարվում են, այսօր էլ ենթարկվում են մշակումների, բարձրանում են մեծ բեմեր։ Ինչ դժվարությունների հետ է կապված հայ հոգևոր երգերի նորովի կատարումները, մշակումները, այս թեմայի շուրջ այսօր զրուցելու ենք կոմպոզիտոր, դիրիժոր Գրիգոր Առաքելյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Առաքելյան, բարի գալուստ շողակատ։ Ինչ յուրահատկություններ ունի մեր հոգևոր երաժշտությունը եւ այստեղից էլ ինչ դժվարություններ կան նոր կատարումների համար, նոր կատարողների համար։ Ընդհանրապես, եթե խոսենք նախ մշակումների մասին, պետք է նշենք առաջինը, որ ընդհանրապես հայ երաժշտությունը, ավանդական հին երաժշտությունը ունի իր ուրույն համակարգը, իր լեզվամտածողությունը, որը տարբերվում է մնացած բոլոր համակարգերից, առկա այսօր աշխարհում առկա համակարգերից։ Գիտեք, մինչև Կոմիտաս ընդհանրապես համաշխարհային երաժշտագիտությունը համարում էր, որ հայ երաժշտությունը դա արևելյան երաժշտության մի ճյուղ է, ինչը հերքեց Կոմիտասը իր դասախոսություններով այդ հայտնի կոնֆերանսներում Փարիզում, ապացուցելով, որ այն բոլորովին ինքնուրույն է եւ իրեն բնորոշ միայն համակարգը ունի։ Հիմական նաեւ թեզեր, որ նույնիսկ հին ժամանակներում, եթե ընդունենք, որ աշխարհի կենտրոնը, Արարատ լեռը, Նոյը, այդ աստվածաշնչյան պատմությունը հաշվի առնելով, շատ հնարավոր է, որ նաև երաժշտությունն էլ այս շրջանից, Հայաստանի լեռնաշխարից է տարածվել, եւ այդ համակարգը ներառում է իր մեջ նաև, միևնույն ժամանակ յուրահատուկ լինելով, ներառում է մնացած բոլոր համակարգերը իր մեջ, այս տեսակ մոտեցում էլ կա, որը իհարկե չեն կարող ապացուցելի չէ, բայց առաջի խնդիրը հենց դա է, որ ինչպես մշակել, ինչպես բազմաձայնել, որովհետև ինքնին բազմաձայնությունն էլ նոր երևույթ է։ Մեր երաժշտությունը մոնոդիկ է։ Մոնոդիկ է եղել, կարելի ասել բոլորովին վերջերս է մտել բազմազան, եթե ասենք 15-րդ դարի վերջ, 20-րդ դարի սկիզբ։ Ուրեմն, ինչ է բազմազանությունը, արդեն եվրոպական մշակույթի երևույթ է։ Մեզնից դուրս ինչ-որ բան, մեր մշակույթից առանձին ինչ-որ բան։ Այո, բայց եթե իմ քիչ առաջ ասացի կոնտեքստում նայենք, ուրեմն նաև խորտ չեմ ես, չպիտի բոլորովին, ուրեմն ծայրահեղ ձևով մենք փակվենք եւ ասենք, որ մերը բացարձակ տարբեր է։ Մշակույթները դարերի ընթացքում առնչվում են իրար հետ, մեկը մյուսի վրա ազդելով, այստեղ խնդիրը այլ է, այդ պահպանումն է, հա, ուրեմն այդ համակարգի պահպանումը հնարավոր է նաև բազմաձայնության միջոցով, նաև միաձայն երգեցողության դեպքում, բայց բազմաձայնության դեպքում արդեն խնդիր է առաջ գալիս, որովհետև այստեղ կա միջամտություն երաժշտի կողմից կամ կոմպոզիտորի, ով որ անում է այդ մշակումը, մտածողության հարց կա, ուրեմն, հա, ինչ համակարգի մեջ է ինքը մտածում, հա, այդ հարմոնիայի խնդիրները, պոլիֆոնիայի եւ այլն, այդ բոլոր խնդիրները, որոնք եվրոպական մշակույթի երևույթներ են, ինչպես պետք է իրենց հարմարեցնենք մեր համակարգին, ինչպես արեց Կոմիտասը, ինքը այդ ժամանակվա եվրոպական
մոտեցումները հանճարեղ ձևով հարմարեցրեց մեր հայ երաժշտության համակարգին։ Կա ստեղծագործողի ազատությունը, ուրեմն եթե հետևենք բոլոր օրենքներին, այդ հայկական համակարգի, երաժշտական համակարգի օրենքներին հետևելով, չլինի ստեղծագործական թռիչքը, մտքի այդ թռիչքը, եւ որը նաեւ հնարավոր է, որ ինչ որ տեղ դուրս գանք այդ համակարգից, կարծես թե, հա, դուրս գանք, եթե չլինի այդ մոտեցումը, անիմաստ է, ուրեմն մնացած բոլոր, այսպես ասած, ազգային այդ խիստ օրենքները որևէ տպավորություն չեն, ներգործություն չեն ունենա ունկնդրի վրա։ Ինչ է ստանում երաժշտությունը, հոգևոր շարականները կամ օրենքները, ինչ են ստանում մշակման արդյունքում եւ ինչ են կորցնում։ Ըստ իս կորցնում են այդ կամերայինությունը, գուցե ներհուն ինչ որ վիճակը։ Իմ կարծիքով ընդհանրապես ինչու պահանջ առաջ եկավ բազմաձայնել մոնոդիկ միաձայն երաժշտությունը։ Մարդու ականջը դարերի ընթացքում փոխվում է։ Այսօրվա մարդը նույն կերպ չի ընկալում երաժշտական հնչյունները, ինչ որ միջնադարում կամ հին աշխարհում։ Առաջ շատ ավելի զգայուն էր, այսինքն բավական էր միայն մի քանի հնչյուն, հա, որոշակի դասավորությամբ, եւ մարդը ընկալում էր շատ զգայուն կերպով, ընկալում էր որոշակի, ուրեմն տրամադրություն կամ նույնիսկ գիտելիք, որոշակի բաներ ստանում։ Դարերի ընթացքում հենց այդ նույն մշակումների, այդ խաչաձևումների, այդ ազդեցությունների պատճառով այնքան ոճեր ստեղծվեցին, եւ գիտեք, որ այսօր աշխարհում ինչ բազմաթիվ են այդ երաժշտական ոճերը, տեսակները, մարդու ականջը, եթե չասեմ աղտոտված, ավելի լավատեսական խոսք բառ օգտագործեմ, մեծ քանակի ինֆորմացիա է ստանում տարբեր ոճերի, եւ այդքան զգայուն չէ այլևս։ Այսօր խնդիր ունենք այդ երաժշտությունը, հին աշխարից եկած մեր երաժշտությունը մատուցել մարդկանց, եւ այն ձևով մատուցել, որ իրենց հասու լինի այդ թաքնված հարստությունները, միաձայնության մեջ թաքնված։ Ուրեմն կա մշակման մի ձև, որ բացահայտում է հենց այդ թաքնված բազմաձայնությունը, այդ գույները, եւ միևնույն ժամանակ ենթարկվում է բուն ազգային մեր երաժշտությանը բնորոշ օրենքներին, իր հարմոնիկ կառույցով, մոդալ համակարգով, ոչ թե պարզապես գեղեցկացնում է մեղեդին, հա, ինչ որ նվագակցություն ով կամ ինչ որ մյուս ձայներով, այլ ավելի շատ այդ փակ միաձայնությունը բացում է
իր մեջ թաքնված շեշտերը բացում է եւ այսպես փռում է, հա, ու կնդրի արչեվ, որ իրեն ավելի հասու լինի եւ ավելի տպավորիչ։ Սա կարճ ասած, կարճ ձևակերպելով, սա է ըստ իս առաջնային խնդիրը հոգևոր երաժշտությունը մշակելու հարցում։ Մեզանում կարծես թե շատ եմ մշակում, որպես մասնագետ դուք այնտեղ սխալներ տեսնում եք, այսինքն ոչ թե մշակողները շարժվում են այդ հարստացման ներքին հնարավորությունների բացահայտման ուղղությամբ, այլ ավելացնում են թերևս իրենցը, գուցե ինչ որ այլ բաներ։ Իրեն ավելացնելը դա շատ կարևոր հանգամանք է, որովհետև մշակել չընդունենք ասածս այնպես, որ կան որոշակի օրենքներ եւ պետք է բոլորը այդ օրենքներով մշակեն եւ ամեն բան ստացվի միանման, անպայման այստեղ պետք է անհատի ստեղծագործողի մոտեցումը լինի, անհատականությունը պետք է լինի, եթե նայենք Կոմիտասի մշակած նյութերը, առաջի հենց աչքի ընկնող երևույթը դա իր անհատականությունն է, հա, սա զարմանալի բան է, որ կարելի է միևնույն ժամանակ եւ խիստ օրենքները պահպանել, մոտեցումները, միևնույն ժամանակ լինել այնքան ազատ եւ այնքան հարազատ, ինչպես մարդը իր լեզվով խոսում է, արտահայտվում է, հայը հայերեն, ֆրանսացին ֆրանսերեն, այնպես էլ երաժշտության մեջ ամեն մարդ այդ լեզուն օգտագործելով, հայերենը երաժշտության մեջ արտահայտում է իր ասելիքը, իր մտքերը, իր ապրումները։ Երաժշտական գործիքները, հատկապես եվրոպական դասական այդ նվագախմբային գործիքները իսկապես կարողանում են ամբողջությամբ ներկայացնել մեր հոգևոր երգերը եւ մշակված արդեն իհարկե վիճակում։ Եվ այստեղից նաեւ գիտենք, որ դուք ստեղծել եք այդպիսի մի գործիք, հայկական վիոլա, այդ պահանջը ստեղ գործիք ստեղծելու առաջացավ հենց այն պատճառով, որ այդ գործիքները չեն բավարարում ներկայացմանը։ Չեմ կարող ասել, որ չեն բավարարում, որովհետեւ սխալ կլինի ասել, որ գործիքները չեն բավարարում կամ այդ մոտեցումը, կարծեմ թե այստեղ չէ խնդիրը, ավելի շատ հենց մշակումի մեջ է եւ կատարողի, հա, մատուցման ձևի մեջ է, ցանկացած գործիքով դա կարելի է անել։ Նախ նշենք, որ հայ երաժշտությունը, հոգեվոր երաժշտությունը բացառապես երկային է մինչեւ այսօր էլ, այսինքն ավանդապես մեր եկեղեցին ընդունել է հիմա բացառությամբ երգեհոնի, որ էլի վերջին շրջանում է մտել մեր եկեղեցին, ինքը վոկալ երաժշտություն է եւ իդա ունի իր մեջ խորուրդ, այսինքն մարդու ձայնը, անմիջապես մարդու ձայնը ավելի հասու է, աղոթքներ են մաշտոցի խորենացությունը, այո, աստուն ավելի հասու է անմիջական ձայնը, քան եթե գործիքի միջոցով ես արտահայտում։ Այստեղ ուրիշ խնդիր կա, որ իմ կարծիքով մենք պետք է զարգացնենք այդ նվագարանային երաժշտությունը, այդ ավանդույթները, որ ասեմ շատ չեն պահպանվել։ Որ թերևս ավելի աշխարհի գուսանական, ժողովրդական ստեղծագործության հետ է կապված։ Այո, բայց մենք նաև տեղեկություններ ունենք, որ դեռ 10-12-րդ դարերում հոգևոր երաժշտությունը մշակվել է հենց նվագարանների համար եւ դա վանքերում եղել են մասնագետներ, որոնք զբաղվել են հենց երաժիշտներ այդ խնդիրներով, ինչպես կատարել այս կամ այն տաղը, հոգևոր տաղը այս նվագարանի վրա, որովհետև տարբեր է, նույնը չէ ինչ որ երգն է։ Ուրեմն մենք հիմա որևէ հստակ տեղեկություններ չունենք, չենք կարող վերականգնել այդ կատարման ոճը, մենք կարող ենք ուսումնասիրելով մեր հոգևոր երաժշտությունը, մեր հայ համակարգի օրենքները, փորձել վերստեղծել այդ ավանդույթը, եւ ես համարում եմ, որ եթե նույնիսկ չի եղել այդ տեսակ ավանդույթ, ինչու՞ չէ կարելի է ստեղծել, որովհետեւ այսօր ամբողջ աշխարհը, եթե վերցնենք եվրոպական մշակույթը, որը այսօր հիմքն է ընդունվում դասական երաժշտության, շատ հարուստ է թե վոկալ, թե գործիքային, թե նվագախմբային իր ավանդույթներով։ Ես կարծում եմ, որ այսօր հայը պետք է հավասար քայլի այդ ավանդույթների հետ, մեկտեղ իր բացառիկ
մշակույթը, որ թաքնված է այսօր, կարելի ասել, մինչև այսօր դեռ թաքնված է աշխարհի համար, շատ հին ազգեր բավական հայտնի են իրենց երաժշտությունով, բայց մենք, չգիտեմ ինչու, դեռ թաքնված վիճակում ենք, ուրեմն խնդիր ունենք մատուցելու, դրա համար պետք է զարգացնել այդ բոլոր ճյուղերը։ Այդուհանդերձ, ինչը ստիպեց նոր գործիք ստեղծել և ինչով է հայկական վիոլան տարբերվում ազգակից կամ ծաղկից այլ գործիքներից, երևի թավջութակին է մոտիկ։ Այո, հենց այդտեղ է գաղտնիքը, որովհետև քանի որ ինձ մոտ ծագեց այդ միտքը, ուրեմն պետք է իմ գործնեության, իմ մասնագիտության հետ առնչվեր ավելի շուտ, ես քանի որ ինքս նաև թավջութակահար եմ և կոնսերվատորիան ավարտելուն պես շատ ոգևորվեցի ժողովրդական նվագարաններով, ոչ թե որ ինչ-որ լսում էի, իմ դուրը գալիս էր, շատ հաճելի էր, ոչ, ընդհակառակը չէի ընկալում այն հնչողությունը, որ նույնիսկ մինչև այսօր դեռ կա, և մանավանդ խորհրդային շրջանում որոշակի ժողովրդական գործիքների այդ ոչ թե առանձին գործիքները, այլ հենց համույթների մասին է խոսքը, հա, այդ մոտեցումները ընդունելի չէին ինձ համար, ըստ էության բազմազայնման սկզբունքները, այո, այո, բազմազայնման, բայց հենց նվագարանային բազմազայնման, որովհետև դա առանձին ճյուղ է, ուրիշ մոտեցումներ կան այստեղ, ինձ դա չէր բավարարում և զարմացնում էր, որ ինչու այսպես պարզունակ մոտեցումներ պետք է կիրառվեն նույն եվրոպական հարմոնիայի, բայց պարզունակ ձևով, եթե կա հայկական համակարգը, կա Կոմիտասը, որը դրել է այդ նիշը, և զգացի, որ այնքան գույներ կան թաքնված այդտեղ, չիրականացված այնքան գաղափարներ կան, որ ինձ միանգամից գրավեց այդ ոլորտը, սկսեցի զբաղվել ժողովրդական նվագարաններով և սկզբնական շրջանում դե միշտ ամբողջ ընթացքում իմ գործնեության ես խմբեր եմ ստեղծել, տարբեր նախագծեր արել և իմ առաջին… Դիտենք օշական համույթը… Այո, այո, առաջին խումբը կար, որ կոչվում էր Փյունիկ, 8 հոգանոց, ուրեմն ժողովրդական նվագարանների խումբ, սկզբնական շրջանում ես գործածում էի այդ համշենական քեմանին, փոքր այդ նվագարանը, ընթացքում, գիտեք, տարիներով ես ընկերներիս հետ փորձարկում էի մշակումներ, մի քիչ գիտական, մի քիչ հաճույքի համար, ստեղծագործական այդ մթնոլորտում, բավական հնարքներ փորձարկեցի, մոտեցումներ, օրինակ կանոնի նկատմամբ, ինչպես մեկնաբանել, որովհետև միշտ այդ խնդիրը կար իմ մեջ, ինչպես հայը կնվագեր, հա, եթե ունենք Կոմիտաս, ունենք միջնադար, այդ դրանից ելնելով ինչպես հայը պետք է նվագի կանոն, օրինակ, նույնը չպետք է լինի, ինչ որ արևելքում գիտենք կանոնը, նույնը չպետք է լինի, ինչ որ խորհրդային տարիներին կար ընդհանուր մի հատ բան, որը անշուշտ նաև ռուսական մշակույթի ազդեցություններ կրում, ուրեմն այդ խնդիրները տեսնելով փորձում էի գտնել այդ հային բնորոշ նվագելու ոճը կանոնի ուդի, կամանչայի, կամանիի վրա, նաև մշակումների առումով ինչ հարմոնիա, ինչ բազմաձայնություն պետք է կիրառվի ուրեմն այդ նվագարանների դեպքում։ Ներողություն, ինչ կշարունակեք, հաղորդումից առաջ մենք մեր հնչյունային ռեժիսորի հետ զրուցում էինք և նա ասում էր, որ հայկական կամ այդ երաժշտական գործիքները միայն այդպես սոլո կատարումների համար են, էլի այս պրոբլեմին են գալիս, և հատկապես կանոնի օրինակը նա էլ բերեց, որ ձայնը շատ ցածր է, գուցե անհրաժեշտություն կա բաս կանոն ստեղծելու։ Այդ գործիքների ստեղծումը ես միշտ շատ դրական եմ նայում այդ գաղափարին, տարբեր գործիքներ, հա, ոչ թե բոլորովին նոր գործիք ստեղծելը, դա հենց այնպես չի լինում, դարերով եկած երևույթ է։ Այո, բաս կանոնը արդեն կա, վերջերս տեսա, շատ լավ է, ընդունում եմ այդ գաղափարը, որովհետև հենց ինքս չբավարարվելով այդ քեմանիով, ուրեմն որոշեցի այդ միջին գործիքը ստեղծել։ Ինչու են մեր նվագարանները ընկալվում այդպես, մենակատարային միայն, որովհետև այդպես էլ եղել է, մենակատարային են օգտագործվել և համույթները… Հայոց ազգային յուրահատկությունն է, ինչու։ Գուցե, բայց ընդհանրապես բոլոր ազգերի մեջ էլ կարծեմ այդ տեսակ նվագարանները սկզբում մենակատար են եղել։
Հայկական վիոլան մասնագետների կողմից ընդունվել է, նորմալ է ընդունվել այստեղ արտերկրում, մարդիկ ովքեր լսել են։ Այո, այստեղ խնդիր չկա ընդունել կամ ընդհանրապես այդ տեսակ խնդիր չկա եւ չպետք է լինի։ Մասնագետ ասելով ոչ թե երաժշտագետների, այլ հենց երաժիշտների ժողովրդական նվագարանների այդ երաժիշտների կողմից մեկ-մեկ կարծիք կար, որ ասվում էր, որ սա արհեստական ստեղծված գործիք է, ես միշտ այդ առումով կատակ էի անում, ասում էի, ինչպես ասենք ջութակը կամ դաշնամուրը ծառի վրա են աճել, բոլորն էլ արհեստական են ստեղծվել, այսինքն մարդն է ստեղծել, բայց ժամանակն է ցույց տալիս, թե ինչ տեղ ինքը պետք է ունենա։ Երբ որ ես սկսեցի այդ համույթի աշխատանքները, զգացի, որ թերի բան կա մեր ժողովրդական գործիքների այդ, երբ որ խմբով նվագում են, այդ միջին հատվածը ձայնի, ռեգիստրի միջին հատվածը միշտ պարապ է մնում, ուրեմն այդտեղ միտք հղացավ, և քանի որ ինքս թավջութակահար եմ եղել, Քեմանիի մի տեսակ ստեղծել, որը ուրեմն ավելի մեծ է և ներառում է իր մեջ այդ միջին հատվածը և նաև մենակատարային նվագարան կլինի, և միևնույն ժամանակ տեսա մեր վարպետ Մարտին Երիցյանի պատրաստած ուրեմն քեմանիները, ջութակ այդ և թավջութակ այդ մեծ գործիքը, առաջարկեցի այդ միջին չափը ստեղծել թավջութակի և ալտի միջև ուրեմն կաց հատվածում, նորարարություն էր, որ 6 լար պիտի ունենար այդ գործիքը, մինչ այդ միշտ 3-4 լար են եղել մեր լարային նվագարանների վրա, և ստացվեց այնպես, որ զուգահեռաբար ինքը եվրոպական մշակույթի մեջ այս հայկական վիոլան նմանվեց եվրոպական վիոլա դա գամբա, այդ վիոլ, այդ ընտանիքի գործիքներին։ Տարբերությունը ինչն է, որ Եվրոպայում անխափան զարգացել է այդ ճյուղը, իսկ Հայաստանը, որ 10-րդ դարից ունի աղեղային արվեստ, ապացույցները ունենք, հա, այդ դվինի պեղումներից գտած այդ բնակը, որ ջութակահարի վրա նկարված, ընդհատվել է այդ ավանդույթը քաղաքական պատճառներով, պատմական պատերազմներ, թալաններ եւ այլն, բնականաբար չի զարգացել նվագարանային երաժշտությունը, հոգեվոր երաժշտությունը պահվել է, որովհետեւ եկեղեցին հզոր է եղել, փակ կառույց է եղել եւ պահպանել է իր մեջ գրեթե ամփոփող, ուրեմն այդ բոլոր շարականները, ինչը չի կարելի ասել աշխարհի երաժշտության մասին, եւ ցավոք ինչ որ մենք հիմա ընկալում ենք որպես ժողովրդական կամ ասենք գուսանական, ավելի շատ վերջին դարերին են ներառվում, աշուգական է ավելի շատ, ոչ գուսանական, այո, գուսանական այն իմաստով, որով հասկանում ենք նախաքրիստոնեական շրջանի, այո, այո, վառ օրինակն է, այո, հենց Սասունցի Դավիթը էպոսը, որ քանի եղանակներ պահպանվել են, դրանք վառ օրինակ են ճիշտ հայ գուսանական արվեստի։ Ձեր ստեղծագործությունները արդեն որպես կոմպոզիտոր ավելի մոտ են այդ գուսանականին, թե այդուհանդերձ հոգևոր երաժշտությանը, եւ կատարվում են հենց հայկական վիոլայով, թե բոլոր նվագարանները, ասեմ, որ մեծ մասը իմ ստեղծագործությունների դրանք մշակումներ են, բայց ոչ թե պարզ մշակումներ, այլ ուրեմն այն սահմանի վրա են, որտեղ ավարտվում է մշակում, հասկացությունը սկսվում է ազատ ուրեմն կոմպոզիցիայի այդ ոլորտը։ Հոգևոր երգերը, հոգևոր երաժշտությունը եւ նաեւ ձեր մշակման, փարստացման
մեծ բեմերին ներկայացնելիս խնդիրներ չեն առաջանում։ Ես հիշեցի, որ մենք մշակութաբան Յուրի Լոտմանը մի այդպիսի հայտնի խոսք ունի աշխարհի և հոգևոր արվեստների ներկայացման մասին խոսելիս, ասում է, որ սրբապատկերը նույն ընկալումը չունի թանգարանում, որ ունի եկեղեցում։ Եվ սա մեր ամբողջ միջնադարյան մշակույթի համար, գրականության համար նույնիսկ շատ կարևոր խնդիր է, իսկապես մենք որքանով ենք այսօր ներկայացնում և ճիշտ ընկալում։ Շատ կարևոր խնդիր է սա, կարող եմ նույնիսկ ասել, որ այսօրվա արվեստի գաղտնիքներից մեկը այստեղ է։ Ուրեմն, երբ կտրում ես իր հարազատ միջավայրից, դա վերաբերվում է և հոգևոր երաժշտությանը, և ժողովրդական, մանավանդ գյուղական, գեղչկական երգին, և պոկում ես և տանում ես, հանում ես համերգային բեմ, իհարկե կարող է բոլորովին փոխվել, և քանի որ համերգային բեմը իր օրենքներն է թելադրում, ուրեմն մենք պետք է դա հաշվի առնենք և հարմարվենք, բայց ինչպես, այսօր շատ կա տարածված այս մոտեցում անվանդ ազգագրագետների մոտ, որ ազգային երգը պետք է պահպանել իր մաքուր ձևով, որ ես լիովին համամիտ եմ, բայց այդ պահպանումը ինչ է նշանակում, որ համերգային բեմի վրա էլ նույն ձևի պետք է միշտ երգվի։ Մեծ հսկայական բեմի վրա։ Այո, այսինքն ինչ, այստեղ հենց այդ միաձայն… Մեկը սրինգով կա, կանգնի… Այո, դա էլ կարելի անել և շատ հրաշալի կարող է լինել, նայած ինչպես դա արվի, դա և կատարողից է կապված և կազմակերպչի և այլը շատ խնդիրներ կան, բայց առաջինը ինչն է, երբ որ դու միջավայրից կտրում և բերում ես բեմ, ինչն է կորում այստեղ գյուղական երգի մեջ, ինչպես ես միշտ այս խոսքերը կրկնում եմ, այդ ջրի գլգլոցը, քամու ձայնը, գյուղի միջավայրը մի խոսքով, այդ ամենը, երբ որ մենք գյուղում լսում ենք այդ երգը, ընկալում ենք այդ ամենի չի հետ միասին, երբ կտրում ենք, չենք հասկանում, որ մենք կտրում ենք նաև այդ ձայները, այդ միջավայրը, նույնը հոգևոր երաժշտության մեջ, այդ ակուստիկ էֆեկտները, որ կան եկեղեցու մեջ, այդ ձայների, ուրեմն կրկնվող արձագանքները, որոնք շերտեր են ստեղծում, մի տեսակ դիսոնանտ հնչումներ են առաջացնում, այդ ամենը ներգործում է մարդու վրա, և դա պատահական, այսպես ասած, էֆեկտներ չեն, դրանք մտածված են, հա, ակուստիկ առումով, և ինքը երաժշտությունն է այդպես նաև գրված, ուրեմն բերում ենք բեմ, ուրիշ հնչողություն է, ուրեմն ինչ է պետք անել, Կոմիտասը իրականում ինչ արեց, բացի հայկական համակարգի օգտագործումից, ինքը նաև արվեստի, հա, երաժշտության լեզվով լրացրեց այդ բացերը, որովհետև դաշնամորով և երգչով, երբ որ հանում ես, ասենք, եվրոպական բեմ այդ երգը, ինչ-որ ձևի պտի բանանես, լրացնես այդ ջրի ձայնը, ինչ-որ ինքը հրաշալի ձևով անում է դաշնամորով, եթե նայենք գրված իր, հան այդ քամու ձայնը, այդ մտնոլորդը պտի ստեղծես, արվեստը ճիշտ դրա համար է, որ ստեղծես, ոչ թե պարզապես բազմաձայնություն, գեղեցիկ հարմոնիա, այլ միջավայր ստեղծես, որոշակի տրամադրություն և այդ համը փոխանցես լսողին։ Այսօր ձեր համերգների ժամանակ այդ միջավայրը կարողանում եք ստեղծել։ Կարծում եմ, այո, իմ տեսակով, իմ չափով, համենայն դեպս ես դրան եմ ձգտում և եվրոպական շատ բեմերի վրա արդյունքը տեսել եմ, որ եվրոպացի ունկնդիրը, ֆրանսիացիներ գրեթե լացելով մոտեցել են, և մեկ անգամ շատ ինձ համար ուրախալի դեպք եղավ, և Մոնակոյում էր համերգից հետո մի ամերիկուհիկին մոտեցավ, ես ճիշտ ասած չհասկացա ինքը մասնագետ է թե ոչ, բայց իրեն խոսքերը շատ մասնագիտական էին, ինքը ինձ ասաց, ես մեկ բան հասկացա, ճիշտ հասկացա, որ հա երաժշտությունը ոչ թե արևելյան ճյուղ է, այլ բացարձակ առանձին մի երևույթ է, ասի ճիշտ կյանքից նպատակն էր, ուրեմն այդ համերգի ընթացքում երևի մասնագետ էր անշուշտ, բայց կարևոր է, որ այդ գաղափարները ինչ-որ խոսում եմ, հա, զրույցի մեջ միշտ խոսում ենք այդ երևույթների մասին, միայն համերգի միջոցով ստացվեց հաղորդել մարդկանց կամ մասնագետը, որը ճիշտ է շատ տեղյակ է, ուրեմն այս արևելյան երաժշտության մասին գիտի, հասկացել էր, որ հայ երաժշտությունը բոլորովին
ինքնուրույն մի ոլորտ է։ Գիտենք նաև, որ շատ հետաքրքրված եք բարոկկո երաժշտությամբ, ինչ նախագծեր են արվել, թե սպասվում են ինչ-որ նախագծեր, ընդհանրապես որտեղից է գալիս այս հետաքրքրությունը։ Բարոկկո երաժշտությունը, ասեմ, դեռ ուսանողական տարիներից սկսեցի զբաղվել շատ անվանի երաժիշտների հետ, այն ժամանակ խորհրդային միություններ դեռ, եւ կային Մոսկվայում Տատյանա Գրինդենկո ջութակահարուն եւ Ալեքսեյ Լյուբիմովը, այսօր էլ կան դաշնակահար, կլավիսի նահար, առիթ եմ ունեցել, բախտ եմ ունեցել իրենց հետ շփվելու եւ սովորելու իրենցից։ Այդ տարիներին իրենք էին այդ բարոկկո երաժշտության ոճը փորձում տարածել, եւ ասեմ, որ շատ դժվար էր ընդունվում այն ժամանակվա, ուրեմն, երաժշտական ոլորտի դասախոսների եւ այլն երաժիշտների կողմից, երբ միևնույն ժամանակ Եվրոպայում այդ ոճը ծաղկում էր, հա, ուրեմն մեր մեջ մինչև այսօր դեռ մնացել է այդ խորհրդային շրջանի երաժշտական դպրոցի այդ ազդեցությունը, որ Բախեն կատարում կամ Վիվալդին նույն ոճով, ինչ որ ասենք Շոպեն կամ Բրամսեն կատարում, հա, նույն ձայնով, նույն ուրեմն կրկոտությամբ, նույն այդ մոտեցումներով, ինչ անթույլատրելի է, արդեն վաղուց Եվրոպան անցել է այլ տեսակին, հա, վերականգնել այդ հին գործիքները, այդ փայտից պատրաստված ֆլեյտաները, առանց կլապանների հոբո եւ այլն։ Ուրեմն, եւ ասեմ, որ այսօր աշխարհում այն ունի մեծ տարածում, բայց ցավոք Հայաստանում գրեթե ոչինչ չկա այդ առումով, այսինքն մենք դեռ ոչինչ չենք անում, եւ նպատակս է այստեղ զարգացնել, ինչը հիմա փորձում եմ անել մեր օպերային թատրոնի երաժիշտների հետ համագործակցելով, թեմատիկ համերգներով, ուրեմն անգլիական բարոկկոն արեցինք, պատրաստում ենք շուտով ֆրանսիական բարոկկոն ներկայացնել, որը ասեմ ամենադժվար ընկալելին է այդ ոճերի մեջ։ Իհարկե Եվրոպայում նպատակ չունեմ բարոկկո երաժշտություն կատարել, առաջինային խնդիրն է հայ երաժշտությունը աշխարհին մատուցել, որովհետև կարծում եմ, որ մեզ համար շատ կարևոր է, որ մեզ ճանաչեն, եւ մեզ համար մեզ է դա պետք, եւ այդ իրենց է պետք, ճանաչողին է պետք մեզ ճանաչել, այդ դա էլ Կոմիտասի խոսքերն են, որ հայ երաժշտությունը պետք է ճանաչեն ամբողջ աշխարհում, դա շատ կարևոր է հենց այդ աշխարհի համար նաեւ։ Շնորհակալություն, մաղթում եմ, որ բոլոր նախագծերը կարողանաք իրականացնել եւ մեր երաժշտասեր հանրությունն էլ հնարավորություն ունենա ծանոթանալ եւ ազգային երաժշտության ձեր հոգեւոր երաժշտության ձեր մշակումները եւ նաեւ ծանոթանալ բարոկկո երաժշտությանը։ Շնորհակալ եմ։ Կոմպոզիտոր դիրիժոր Գրիգոր Առաքելյանի հետ խոսում ենք հայ հոգեւոր եւ ազգային երաժշտության կատարման դժվարությունների առանձնահատկությունների մասին։ Ցտեսություն։